Բարև ձեզ, ես Անգելինան եմ և ուզում եմ ձեր հետ կիսվել 2025 թվականի ապրիլի 1-ին գիշերվա ժամը 3-ին տեսած իմ երազովս։ Երազումս տեսա, որ ես հղի եմ, բայց այդքան էլ լավ չեմ հասկացել, ես եմ հղի, թե մի ուրիշ կին, բայց էդ չէր կարևոր։ Կարևորը, որ ինձ իմացություն էր տրվել, որ այդ հղիությունը 6 ամսեկան է ու պիտի ծնվի Հիսուս Քրիստոսը 3 ամսից։ Ու երազումս ես ինձ անբացատրելի երջանիկ էի զգում, ոնց որ կանգնած ես երկնքի արքայության դռների դեմը ու պիտի մտնես։ Այդ երջանկությունն էր իմ մեջ, կամ հափշտակությունն է, ու հենց այդ վայրկյանին դու զգում ես, որ դու էլ ես հափշտակվում։ Այդ անբացատրելի երջանկությունը։ Գիշերվա ժամը 3-ն էր, արթնացա ու չէի էլ ուզում քնեի, այդ էմոցիաները իմ մեջ այնքան էին խառնվել իրար, նենց երջանիկ էի, որ կյանքում այդ երջանկությունս, այդպիսի երջանկություն չէի զգացել, շատ երջանիկ էի։ Ու ինձ թվում է, շատ քիչ ժամանակ է մնացել։ Հարգելիներս, պետք է ապաշխարության կյանք ապրենք, շատ քիչ ժամանակ է մնացել։